Սոցիալական փաթեթի օգտագործման ուղղությունները տարբեր են, սակայն մարդիկ ամենից շատ օգտվում են հանգստի ապահովման ծառայությունից։ Դա տրամաբանական է։ Աշխատել տարին 12 ամիս առանց հանգստի իհարկե ոչ։ Ինչն է առավել թանկ առողջությունից։ Հանգստի կազմակերպման ընթացքում հաճախ ծագում են խնդիրներ, որոնց կարող եք հանդիպել դուք եք։ Օրինակ, հանգստյան վայրերը ներկայացում են այսպես, բայց արի ուտես այն իրականում այսպիսին է։ Նմանատիպ խնդիրներից եւ փաստաթղթային սխալ ձևակերպումներից խուսափելու համար հարկավոր է միշտ օգտվել փորձառու եւ վստահելի ընկերություններից։ Lore Travel տուրիստական ընկերությունը հանդիսանում է Հայաստանի առաջատար տուրօպերատորներից մեկը։ Ինչու օգտվել մեծ ծառայություններից։ Մենք համագործակցում ենք Հայաստանի եւ Արցախի 200-ից ավել հյուրանոցների, առողջարանների եւ հանգստյան տների հետ։ Փաստաթղթերի ձևակերպումը կատարում ենք 5 րոպեով։ Ցանկության դեպքում մեր աշխատակիցը կայցելի ձեր աշխատավայր եւ այն կձևակերպի տեղում։ Իսկ ավել տարվա վերջում Lore Travel իրականացնում է խաղարկություն եւ իր հաճախորդներին թանկարժեք կենսագային ապրանքներից բացի նվիրում է 5 օրյա հանգիստ 2 անձի համար ծաղկաձոր։ Lore Travel, ձեր հանգստի հարցում, եղեք հանգիստ։